Սիրելի բաժանորդներ, հիմա կներկայացնենք ձեզ խաղողի այն փաստերի մասին, որոնք դուք չգիտեք։ 5 փաստեր, որը կներկայացնի հիմա իմ որդիս։ Խաղողի երիտասարդացնող հատկությունների մասին լեգենդներ են հյուսվում։ Տարբեր ապակերտրոններ աշխատում են խաղողի պրոցեդուրաներով կամ հայտի բրենդներ, որոնք խաղողի հիման վրա պատրաստում են մաշկի խնամիկ միջոցներ։ Ձեզ ենք ներկայացնում խաղողի այն օգտակար հատկությունները, որոնք արդեն ապացուցված են բժիշկների կողմից։ Առաջին, դիետոլոգները խորհուրդ են տալիս օրական ուտել 150-ից 200 գրամ խաղող, այն կչեզոքացնի սխալ դիետայի վատ հետևանքները։ Երկրորդ, խաղողը պահպանում է երիտասարդությունը, կարգավորում է ուղեղի աշխատանքը և երկարացնում է կյանքը։ Երրորդ, խաղողը ամրացնում է սրտամկանը շատ ավելի լավ, քան որոշ դեղամիջոցներ։ Չորրորդ, խաղողի օգտագործումը լավացնում է հիշողությունը։ Հինգերորդ, խաղողը խորհուրդ է տրվում օգտագործել մետաբոլիկ սինդրոմի խնդիրների օրգանիզմի աշխատանքի խաթարում, ճարպակալում, բարձր ճնշում, խոլեստերինի առկայություն և մինչ դիաբետիկ վիճակի դեպքում։ Խաղողը կարող է վնասակար լինել ալերգիկ աղեստամոքսային տերակտի և ենթաստամոքսային կեղձի խնդիրներ ունեցողների համար։ Սիրելի բաժանորդներ, եթե այս թեման ձեզ դուր եկավ, դնում եք լայք, սեղմում եք զանգակի կոճակը, բաժանորդագրվում եք մեր ալիքին, զանգակի կոճակը սեղմում եք, որպիսի ոչ մի տեսանյութ բաց չթողեք, և անպայման կիսվեք ձեր մտերիմների ու հարազատների հետ նմանապես։ Հաջողություն ձեզ!